Հայրապետական մեր օրհնությունն ու բարձր գնահատանքն ենք բերում ի մասնավորի Մարսելի արքեպիսկոպոս կարդինալ Ժան-Մարկ Ավլինի։ Մենք անձնապես ճանաչում ենք արքեպիսկոպոս Ժան-Մարկ Ավլինին և առիթ ենք ունեցել նաև ողջունել նրան Հայաստանում, հայոց հոգևոր կենտրոն Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում, զգալ նրա անկեղծ սերն ու հարգանքը հանդեպ հայ ժողովրդի, բարյացակամությունը Մարսեյի հայ համայնքի նկատմամբ, այլև գորովալի պատրաստակամությունը նպաստ բերելու հայ և կաթոլիկ եկեղեցիների հարաբերությունների ու գործակցության առավել արդյունավորմանը։ Հայրապետական մեր գնահատանքն ենք բերում ցուցահանդեսի կայացման իրենց ազնիվ ջանքերը ներդրած տիար Ժան-Միշել Սանչեզին, Մաքսիմ Եվադյանին, այլև հովանավորներին, մեր Սուրբ Եկեղեցու մեծազնիվ բարերար տիար Վահե Գաբրաշին, հարգարժան տիար Ռոյ Առաքելյանին և աջակից բոլոր անձանց։ Համոզված ենք, որ այս ցուցահանդեսը ևս կարևոր ներդրում պիտի լինի հայ և ֆրանսիացի եղբայր ժողովուրդների բարեկամական կապերի առավել խորացմանը և նորոգ արգասավորմանը։ Աղոթում ենք առ Բարձրյալն Աստված համայն աշխարհի խաղաղության և ապահովության համար։ Թող Ամենակալ Տերը երկնառաք շնորհներով զորացնի բարեկամությունը մեր ժողովուրդների և պարգևի մեր երկրներին առաջընթաց ու բարօրություն իր Սուրբ Աջի ամենախնամ հովանու ներքո այսօր և հավիտյան։ Ամեն։